Եվրոպայում անդես եկող 10 թիմից 7-ը ճաշակել են հաղթանակի քաղցրությունը, հիմա Ժիրայր Շահոյանն է գնդակով արվածում է Շահոյանը։ Ռվս Փյունիկը, ԲԿՄ-ն եւ Նոան այն թիմերն են, ովքեր չեն հաղթել, կրկին սխալվում են Նոայի ֆուտբոլիստները՝ Գրենիկ Պետրոսյան, Գազիզյանը, հասկանալի է, որ այստեղ նույնպես որոշակի վերադասավորումներ տեղի ունեցել են, եւ ինչ է սա 11 մետրանոց արված։ Ոյան սուլեց մրցավարը, արվածում է Ժիրայր Շահոյանը եւ գոլ, բացված է խաղի հաշիվը 8-րդ րոպեին։ Նա շատ հանգիստ առանց լարվելու կմայի երթական գրոհին, Ազիզյան լավ փոխանցում է կատարում Գրենիկ Պետրոսյանին, վտանգավոր է Սերոբ Գրիգորյան, եւս մեկ փոխանցում եւ Անատոլի Այվազովը, որ կտարախչյան մտավ տուգանային հրապարակ, թույլ էր առին 4-րդ հանգյունային է իրացնում Այրապետյանը, փոխանցում տուգանային հրապարակ եւ Սերոբ Գրիգորյանն է նրա դիմաց կփորձի մտնել տուգանային հրապարակ, այդպես էլ արեց, դուրս եկավ այդ փոխանցում եւ դրամանեսալուն նարկային կազմում Անատոլի Այվազովին տեսնելը միջին տարածությունից արվագն Այրապետյանն է փոխանցում տուգանային հրապարակ, չկարողացավ արվածել Նոայի ֆուտբոլիստը, բայց շարունակվում է գրոհը, եւս մեկ փոխանցում եւ գնդակը դուրս եկավ խաղադաշտի սահմաններից, ֆուտբոլիստ է նա նախկինում, հիմա հեռվից արված հետևեց, գծում ԲԿՄ-ի կարող ենք տեսնել Արթուր Սերոբյանին, չնայած վերջին հանդիպումը բաց թողեց, Ադամ Սվասավորության մեջ կարող է մտցնել Friday-ի, իսկ գնդակը Հենրի Ավակյանի համար էր։ Ճակները փնտրում Մուսախանյանը, փոխանցեց Ռուբեն Եսայանին, Վոլոդիա Սամսոնյանն է դիմավորել նրան, արվածում է Ռուբեն Եսայանը, Ադամս այդ փոխանցում է կատարում, Ադամսը հեռվից արված, Լևոն Վարդանյանն էր արվածողը, կրկին Ադամս եւս մեկ փոխանցում, Ռուբեն Եսայանը չէր սպասում այս գնդակին, գնդակը կարող ենք ասել, որ նվիրեցին, որ ցակցին, դուրս եկավ խաղադաշտի սահմաններից, Ռուբեն Եսայան փոխել է Եզրը Եսայանը, փոխանցում տուգանային հրապարակ, Ադամ Շահոյան փոխանցում տուգանային հրապարակ, Խարգիշտի Պետրոսյանը չհասավ գնդակին, Շատրյան, Ռուբեն Եսայան, անցավ երկու ֆուտբոլիստի եւ հրաշալի փոխանցում կատարեց Եսայանը, Լևոն Վարդանյան, արվածում է Վարդանյանը, փակված է գնդակի ճանապարը, վտանգավոր դրություն ստեղծվել, Ռուբեն Եսայան եւ գոլ, հավասարվում է խաղի հաշիվը, Ռուբեն Եսայանը ամենաակտիվ ֆուտբոլիստն էր առաջին կեսում Նոայի կազմում եւ կարողացավ շատ լավ եզրափակել թիմի հերթական գրոհը, Ադամսը դուգանային հրապարակում էր, կասեցրեց գնդակը, մեկ խաբք կատարեց եւ ուղարկեց բոլորի ուշադրության կենտրոնից դուրս մնացած Ռուբեն Եսայանին, վերջինս էլ ուժգին արվածով գնդակը ուղարկեց մրցակցի դարպասը, Հենրի Ավակյանը միայն հայացքով է Նոյի ֆուտբոլիստները մեկ հստակ գրոհի շնորհիվ հավասարեցրին խաղի հաշիվը, Ռուբեն Եսայանը այս գնդակին հասնել չէր կարող։ Ները կատարում փոխանցում տուգանային հրապարակ, արված եւ բարձր է ստացվում, մի քանի անգամ չկարողացավ փակել Շահոյանին, փոխանցում տուգանային հրապարակ եւ սկսել բազմաֆունկցիոնալ ֆուտբոլիստներ են խաղում, փոխանցում տուգանային հրապարակ, Պետրոս Աֆաջանյան, ստանդարտը փոխանցում տուգանային հրապարակ, վտանգավոր է, արված էլ տեսանք, շարունակվում է գրոհը, Նոայի խաղացողներն են գրոհում, Ռուբեն Եսայան փոխանցում տուգանային հրապարակ, ոչ, սա արված էր, ֆուտբոլիստները Ռուբեն Եսայան շարժվում է առաջ, Եսայանը փոխանցում Friday-ին, Վագն Այրապետյան արվածում է Այրապետյանը եւ օրեր առաջ է տեղափոխվել Նոա, Ռուբեն Եսայան տուգանային հրապարակում է, Եսայանը կար լավ խաղաց Սարման Մկրտչյանն այս դրվագում, Վահագն Այրապետյան արվածում է Այրապետյանը, որոշակի վերապահումներով հիմա հետևենք այս գրոհին, Ադամս չկարկանոնների խախտում եւ Ադամ խաղի սկզբում չկարողացան իրացնել իրենց պահերը, հիմա վտանգավոր է, արվածելը պետք կամ փոխանցում կատարել, ուշացրեց Դանիելյանը, բայց գնդակը կարող էր այդ նման մասնակցությունն ունեցել փոխարինման մտած Ջինդոյանը, Միքայել Միրզոյան, լավ խաղաց Միրզոյանը, փոխանցում վտանգավոր է, արված եւ գնդակը չի հայտնվում, Դանիելյան փոխում է գրոհի եզրը, փոխանցում տուգանային հրապարակ, բայց չբացառենք նաեւ արվածի տարբերակը, ամեն դեպքում Ժիրայր Շահոյանը կարող է արվածել, բայց սա փոխանցում էր եւ գոլ, Արգիշտի Պետրոսյանն է դառնում գոլի հեղինակ, Նահապետյանն է փոխանցում, լավ փոխանցում չէր եւ Սերոբ Գրիգորյանը փոխանցում կատարեց Հայկ Մուսախանյանը, հիմա է երկար փոխանցում հետևում, դուրս եկավ Հենրի Ավակյանը եւ խախտեց կանոնները, 11 մետրանոց արվածի իրավունք է,
Դրաման է սալուն արվացում է և գոլ 2-2 Նոան փրկում է այս հանդիպումը գրեթե ոչնչից ծնվեց այս գոլը իր ավակյանը կոպից սխալ թույլ տվեց և արդյունքում հիմնականում ավասար ֆուտբոլ ընթացավ և արդարացի է որ